Հայկական բարեգործական ընդհանուր միության հայկին մասնաճյուղի հերոստա հաղորդումից բարև ձեզ սիրելի հերոստադիտողներ, ես Մերի Մուրադյանն եմ, այսօրվա մեր հյուրն է Տիգին Սոնա Յակուբյանը, որին մեկ անգամ արդեն հանդիպել եք, Սոնա Ջերեջյանը, եւ նաեւ արևմտյան թեմի քրիստոնեական դաստիարակության բաժանմունքի վարիչ Մաշտոց Չոբանյանը. Այսօրվա մեր նյութը լինելու է Christmas-ի, այսինքն ծննդյան տոների վերաբերյալ. Միացյալ Նահանգներում Հիսուսի ծննդյան տոնը վերածված է մեկ ամբողջ ամիս տևողությամբ տոնակատարությունների, կարծեք թե մի ամբողջ ամիս տոնական օրեր են։ Եվ այս ընթացքում, զարմանալիորեն տարիների ընթացքում, իմ աչքերի առջև ծննդյան տոն անունը կարծեք վերացել է, եւ մեկը մյուսին ողջունելու ժամանակ նույնիսկ փոխանակ ասելու շնորհավոր լինի ձեր ծննդյան տոնը, միմյանց դիմում են շնորհավորելով տոնական օրերը։ Եվ մենք շատ փոքր մասնիկ ենք կազմում այս երկրում ամերիկացիների մեջ, սակայն երկար տարիներ, նույնիսկ երկար տարիներ չապրելով էլ փորձում ենք հետևել կամա թե ակամա այս պատահազներին եւ դառնում ենք հասարակության մի մասը։ Եվ այսպես գնալով կարծեք թե ծննդյան տոնը Հիսուսի կորցնում է իր իմաստը։ Խոսքը տանք Մաշտոց Չոբանյանին, որպեսզի ավելի մանրամասն տեսնենք ինչպիսի բացատրություններ կարող ենք լսել այս հարցի շուրջ։ Նախ առաջին հերթին գուզեմ իմ շնորհակալությունը հայտնել այս գեղեցիկ առիթին համար, եւ մանավանդ այս հայդակրին, որուն հայգին արդեն դիտողոսավորումը կգրի այս հաղորդաշարը, որուն վստահեմ նաեւ այս հաղորդաշարի ճամփով մասի բաժին կբերեք ոչ այս հաղորդաշարերը որպես նյութ, այլ ընդհանրապես այն մտահոգությունը, որ գարձարձեք վստահաբար, որ որպես այսպես մի փոքր աձու հայ պատմիչի բացատրությամբ, որ հայ ազգը, հայ ժողովուրդը ինչպես նաեւ կարելի է պահել իր ինքնությունը, իր լեզուն, իր մշակույթը, իր պատմությունը, ամեն բարակայի չեր կարելու համար շնորհակալություն գայտնում այս գեղեցիկ առիթին, եւ անդրադառնալով ձեր այն հարցումին կամ այն մտահոգության, թե նախ առաջին հերթին ամբողջ ամիսը կդառնա իրավես ուրախության ամիս, դոնագադարություններով լեցուն, եւ սա ցույց կտա առաջին, թե որքան էլ մեր առօրյայի մեջ կան մտահոգություններ, որքան էլ ունենք մենք դժվարություններ, բայց ավազիկ տոնական օրերը կուքան խանդավարելու մեր այդ հոգիները, չնայած տագավին այսպես ասած երկրամասի մեկ բաժինը տագավին կշարունակի իր այդ ծավի դարաբանքը արտահայտել, բայց այս տոնական օրերը կուքան մեզ մխիթարելու, մեզ քաչալերելու, մեզ խրախուսելու, ասելու համար, թե նաև մարդկության կյանքի մեջ կա ուրախ բահեր, նաև ոչ թե միայն դխուր, այլ նաև ուրախ բահ։ Բայց ինչ որ նշեցի ձեր այս բացման խոսքի մեջ, թե արդյոք ինչն է խորուրդը ծնունդի, արդյոք ինչու պետք է տոնել ծնունդը, արդյոք ծննդյան տոները պարզապես միայն ուրախության բահեր են, պարզապես նվերներու փոխանակումներ են, որտեղ նաև գիտեք կմտածենք անցյալ տարի, օրինակ եմ արդյունի ինձ այս ինչ նվերը բերիր, ուրեմն այս տարի ես քեզ ինչ պետք է նվեր այնպես մնեմ, որ կարծեք փոխարենը ձևում փոխադուցումի կարծեք հասկացողությունը, բայց հիմնականի մեջ Քրիստոսի ծնունդը նախ ամեն բանի առաջ մանուկի մը ծնունդն է, այնպես ինչպես ոչ մեկ տան մեջ, երբ որ նոր երեխա մը կծնի, նոր անդամ պիտի դառնա այդ ընտանիքին, մեծ ուրախություն արդեն կպատճառի։ Որքան առավել եւս այս անգամ, երբ որ այդ նույն մանուկը, որ Հիսուս մանուկն է, ոչ թե պարզապես մանուկ մնա, այլ փրկիչն է աշխարհին, բայց ցավոք սրտի այսօր որքանով կանտրադառնան փրկիչը լալու հանգամանքին, եւ ադոր համար է, որ ինչպես քիչ աշխսիկ այդ իդես այն երևույթներում, որ այսօր փոխանակ շնորհավորելու, շնորհավորելա սուրբ ծնունդը, կշնորհավորենք ձեր դոները, այո, ձեր դոները շնորհավորելան, բայց այդ դոնի մեջ 1001 տեսակի դոներ կգտնանք մենք ունենալ, գիտեք, բայց ինչն է, որ դոնն է, որ մենք կուզենք շնորհավորել, եւ այս բարակային Քրիստոսի դոնն է, որուն կուզենք նաեւ անդրադառնալ, որ մեկը ծնա, գիտեք։ Դժբախտաբար երկրին վիճակը կամ այս երկրին պայմանները մեզ գմղեն ավելի առարգայական ձևով մոդենալու հարցին, հոգեգանը կրեթե կարծես թե կանհետանա և դեղը կգտնենք նվերներու փոխանակումը և անշուշտ համաթամ ճաշերու պատրաստություն և այլն և այլն։ Այսինքն կմըրշը պամմա առած է, պատկերմա առած է։ Ճիշտ անոր համար է, որ ուզեցինք այսօր այս
ժամը նվիրել, որպեսի ետ կանչենք մենք զմես գետրոնանալում պուն նպատակին համար, որ ծնունդն է և անշուշ ծնունդ են առաջալ նոր դարին։ Եվ իմ միջալոց նոր տարի պատճառով է այս նվերների փոխանակության սովորությունը, եւ քանի որ հադուկ հետաքրքրվեցի այս նյութի շուրջը, բավականին կարդացի, շատ հետաքրքրական բաներ կային, եւ ամենեն հետաքրքրական այն էր, որ նոր տարվա առիթով, կաղանդի առիթով է նվերների փոխանակությունը, որը մեր հայերը պահպանել են։ Հայերը ընդհանրապես ավելի շատ սովորություն ունեն նոր տարվա օրը նվերները տալու, քան ծննդյան օրը։ Մեր ընտանիքի մեջ մինչև հիմա մենք նոր տարին կբահենք, և այսինքն մեր ծնունդը, և ինչու՞ չէ, կմասնակցենք նաև ամերիկյան ծնունդին, չէ՞։ Պարզապես մասնորական ջաշմը իրարուքով հավաքվելու հարցն է, կարծեմ, բայց անշուշտ որ ամենակարևորը ծնունդի խորհուրդն է, և պետք է որքի չմզարանանք, այո։ Ճիշտ, տեսեք, վերջիվերջո մարդուս առջև տրված բոլոր այն առիթները և բադեհությունները, որոնք կան տարին, եթե հաշվենք 365 օրերու ընթացքին, ոյ մեկ առիթով ես գնամ այդ նվերներու փոխանակումը, նել անշուշտ տրտաբաճար մ ուզեմ, առիթ մ ուզեմ, բայց եթե որ ծնունդի մասին գխոսվի, շեշտը գտրվի, ինչպես ասիք, եւ ճիշտ դեղին էր ձեր խոսքը, որ նյութականացած վիճակ կստեղծի մեր մեջ, եւ նյութականացած վիճակը ստեղծած է արդեն մեր մեջ, եւ ճիշտ ոս է, որ ինչու՞ չէ, այս քայացիկ հայդակիրի ճամփով նաեւ մեր ժողովրդի զավակներուն մտքին հոգի մեջ վերարտընցնել, սկաստության հրավիրել, վերազարթոնք մը կարծեք արցանակրել, ասելու համար թե սիրելներ նվերներու փոխանակումը հարցը չէ, բայց նաև խորհուրդ մը գա այնտեղ, որուն նաև գարժի անդրադառնալ այդ խորհուրդին։ Օրինակ համար, երբ որ կսեմ նոր տարի, արդեն փարին ինքն ուկա ասելու նորություն մը պիտի բերե մեզի հետ, նվերներու փոխանակում, օրինակ համար, ինձ մե բաժիմանելու և քեզի դալ, օրինակ համար, գիսելու, ասենք դե իմ ունեցածս կամ այդ ուրախությունը ձևովում է գիսելու, և հետո Քրիստոսի ծնունդը գուկա իր մեջ ամբողջ այս երևույթը փոխանցելու առաջին, Քրիստոսի ծնունդը նաև տալու մարդուս մեջ նոր հորիզոնը, մարդուս մեջ տալու նոր կյանքի գաղափարախոսությունը, մարդուս մեջ տալու նոր էջիմը բացված, օրինակ համար, ամբողջ դարվան ընթացքին ունեցած դժվարություններ, նեղություններ, ինչու՞ չէ նաև հաջողություններ, բայց ահավասի Քրիստոսի ծնունդը գուկա նոր էջ մը բանալու կյանքիս մեջ, եւ այդ նորոգության մարդս վերանորոգելու, ինչպես բնության բարական է, բնությունը ամեն տարի ինքսին կնորոգի, չէ՞։ Անշուշտ, օրինակ քառնան, ամառնային, աշնան, ծմենան, այդ բոլոր եղանակները անցնելը, հետո գարձեք նոր էջ մը գբացվի բնության համար, նույնպես ա մարդուս կյանքին մեջ, որտեղ հաճախ գիտեք այսօրվա մանավանդ դրվածքը այս նյութականացած աշխարհի մեջ, լեցուն իր դժվարություններով, մտահոգություններով, գարձեք մարդը նաև գինա այդ հուսադության քիրգը, մարդը գինա գիտեք այդ դժվարության, մտահոգության այդ վիճակի մեջ, եւ գարձեք ելք մը չունի այլևս, եւ կլսենք դժբախտաբար եւ ցավոք սրտի կլսենք, չէ, այսօրվան երիտասարդության իրավիճակը ինչպիսին է, որ հաճախ երիտասարդները գուզեն իրենք իրենք այնպիսի վիճակի մտնել, գարձեք իրենք իրենք մորցնել դալու այն բոլոր դժվարությունները, որ մեկ անցնին, եւ հետեւաբար ով է որ զիս քեզ մեզ այսօրվա մարդկության այդ մխիթարությունը դա, մխիթարությունը հաճախ նաև ձիզավելի դարձած է, լավ գսե, ուրեմն Քրիստոսի ծնունդը տոնելով ինչ պիտի մխիթարվի, գիտեք, բայց ճիշտ հոս է այդ խորուրդ քախնիկ կոչված, ինչով մեր եկեցան հայրերը ծնունդի դոմինարիտով։ Ես կխորին, որ հավատքի զորություն է, որ մեզ պիտի մղե ծնունդը գետրոնական օրը տոնելու, և ոչ թե քովի ասենք սարկված և այլն։ Ինչպես քիչ առաջ էսիք կքառնան, Ադեն մը ասենք անշուշտ որ աս դոները, դոնական օրերը նորություն չեն, քոնե հայերու պատմության մեջ անոնք հազարավոր դարիներու շարունակությունն են, որ այսօր ավելի քրիստոնեական, քրիստոնեացած են։ Գիտեք, Արամաստենը սկսյալ, Նավասարդյան օրերեն, դոներեն սկսյալ, որոնք օգոստոսին գդոլ դեին ժամանակին, չէ, օգոստոս 11-ին, եթե չեմ սխալի, այսինքն ինչպես էր, ամբողջ տարին աշխատին, փերքը կհավաքեն, ալևս ցուրտ օրերը կգոխեն, և ժողովուրդը պիտի ալևս ամեն ինչ քոցեր և ներս մնա, այսինքն դան մեջ դաշտերը կարելի չէ։ Եվ ուրեմն այսպես կարծեմ մենք մինչև 11-րդ դար
օգոստոսին գդոնեինք, որը շատ մեծ շուկով գդոնվեր թակավորներ, իշխաններ, գսարքեին, սեղաններ, մրցույթներ, ցիարշավներ եւ այլն եւ այլն։ Իսկ 11-րդ տարուն, ինչապ եթե չեմ սխալի, Սիմյոն Երևանցի Կաթողիկոսին օրով այդ փոխվեցավ հունվար, այսին թեգնեպեր 31-ին, հունվար 1-ին և զարմանալի օրեն 6 նալ ճիշտ Հիսուսի ծնունդ նալ ճիշտ քովներ ու ուրեմն բոլորը միասին, ինչպես դու գսիք, նոր գյանք, նոր դարի, նորոգվելու, չէ՞, նորոգվելու ժամանակ մնե և անշուշ, որ անգամը եդև նայելու, որ այդ տարին ինչպես անցավ, ինչ կարելի է մեր կյանքը ավելի արժևորել, թասավորել աշխատանքով, թե հանգիստով և այլ և այլ, շատ կարևոր շրջան մնե գխորիմ, չէ՞, թե նոր դարին և թե Սուրբ ծնունդը։ Ամենեն կարևորը, որ ընտանիքը մոտ-մոտ գալու ամենեն լավ առիթն է, ընտանիքը հավաքելու իրար գլխի։ Եվ ինչու ոչ, նույնիսկ այդ կերակուրը, եթե կերակուրի սեղանը պետք է լիներ առիթը, որպեսի ամբողջ ընտանիքը կարողանար համախմբվել, համենայն դեպս պատճառը հիանալի էր, ինչու համար չհամախմբվեին ընտանիքները։ Եվ մինչև օրս էլ մեր հայ մայրերը գոնե ինձ իմ ճանաչածը շրջապատի հայ մայրերը փորձում են այդ ուրեմն traditiona, այդ ավանդությունը պահպանել և հայկական ծնունդը հունվարի 6-ին տոնել։ Իհարկե մի ավելի ավելորդ առիթ է 25-ին էլ իրար հետ հավաքվելը և մոտ-մոտ գալը, բայց հունվարի 6-ը այն օրն է, որ մեր պարտականությունն է փոխանցել գալիքսերունդներին։ Միջալոց նաև հունվարի 6-ի կամ 25-ի հասկացողությունը ինչ-որ արևմտյան աշխարը, արևելյան աշխարը, որ հաճախ նաև կարծեք մնայուն հարց եղած է, արդյոք ինչու 6-ին, կարելի չէ միայն 25-ին, ինչ-որ սի կրտնագի առիթ է, անգամ ևս կովքովի գալու, չնայած նաև ժողովրդային առաջը գսե, այնքան որքան դոներ կան, երբ առիթը չպաղցնենք իրար ու հետ լարու, մանանք գիտեք այսօրվան թրվածքի մեջ, մնանք այս թրվածքի մեջ, երբ որ ամեն մարդ այդ ամենօրյա վազվզուկի մեջն է և ընդհանրապես երբ որ կհարցնենք, իրար ու երբ կհանդիպի, կսենք դոնական օրեր է օր, կամ հավակույտ է հավակույտ, առիթ է առիթ։ Եվ հետևաբար կրտնագի պատճառ է, որ հավասիկ այս դոնական օրերը իր մեջ խտացնեն ընդանիք միության հասկացողությունը, որովհետև ցավոք սրտի ոչ թե միայն նյութականացած է այսօրվան աշխարհը, այլ նաև միայն անհատներու վրա կենտրոնացած է, այդ ընդանի գիտեք քերտաստանական հասկացողությունը, նահապետական գիտեք այդ դուները, որ հաճախ կգոչեինք մենք մեր պատմութեն են քաղված, այսօրվան վիճակը այդպիսին չէ եղած, բայց հետևաբար դոնական այս օրերը ընդհակառակ առիթներ են և լավագույն առիթներն են ընդանիքի կովքովի գալու, և ինչպես քիչ առաջ կսեի, ոյ մեկ տան մեջ երբ որ նոր երեխա գծնի, ազգականներ բարեկամներ կովքովի ու կան շնորհավորելու, և հավասիկ այս այգամ գծնի երեխամը, որ թակավոր երեխան է, բրգիչ երեխան է, որ եկած է ոչ թե միայն մեզ իրար մոտեցնելու, այն նաև անգեզ ասած այն արգելքները, որ եղած են և կան իրարու միջև, այդ նեղությունը, այդ քինությունը, այդ ողը, ատելությունը, այդ բոլորը փշրելու և իրապես սեր տարածելու մարդկության մեջ, տեսեք սիրելիներ, որովհետև այսօր հրամեցի, խնդրեմ։ Չէ, շատ հետաքրական է, որովհետև հիմա սինգարկ մպաներ դեղի դված են, գսենք ավելի նյութաբաշտության կացած է, անցին ավելի լավ պատկեր մնալ դամ, ասենք, ատպես գսկամ, վերջերս վերջին դասնամյակին ասենք կրետ է, Քրիսմսի հանդեպ հետաքրքրություն և Քրիսմսի դոնագադարություններ ու մասնակցությունը շնորիվ համաշխարհայնացումի, գլոբալայզեյշնի և կամ տեխնոլոգիայի համացանցային այդ լայնադարած գործածությունը սկսած է ամենտեղ ոչ քրիստոնյա երկիրներու մեջ Քրիսմսի դոնագադարությունները դարածվել, ասենք գարտմա օրինակներ բերելով, ասենք առնենք Չինաստանը, ուր բնակչության 1/100-ը հազիվ քրիստոնյա է, և Քրիսմսը հիմա սկսած են շատ ավելի ընդհանրապես, այսին դոնել, ճամփաները զարդարելով,
լույսեր եւ դոնաձարին գսեն լույսի ձարեր քերեցիկ գզարտարեն եւ անպայման իրարունը վերներ գտան դիգա հավաքվին նույնը ասենք ասիական երկիներում մեջ առնելով որ ճապոնի մեջ նույնպես հազիվ 1100-ը քրիստոնյա է հոն կդաձե անշուշտ քիչը ինչպես commercial արևդրական բաժինը զորավոր լալու Սակայն Քրիսմսը գտոնին ոչ քրիստոնյաներ ալ գմիանան այդ փոքրատիվ քրիստոնյաներուն նույն ձևով անպայման իրարուն նվեր փոխանակել գա լուսավոր դուները զարդարել գա եւ հետաքրքրական գալի որ ճապոնցիները Քրիսմսի օր անպայման իրարու օրինակ Merry Christmas գսեն Առանց ագն անդրադառնալու Նո քիտնալով գսեն հակառակ որ քրիստոնյա չեն այսինքն Եվ կամ եթե ճապոնցի բարեկամներ ունիք, իրենք իրենց լեզվով Merry Christmas գսեն, օրինակ, այս Merry Christmas-ի իմաստով գսեն։ Այս երկիներում մեջ որ գսեմ, օրինակ, նույնը Վիետնամի մեջ է, Հնդկաստանի մեջ, և ասենք ամեն մեկը իր գաղանպաբան օրինակ ըրած է, նույն պատկերով, Ճապոնի մեջ օրինակ բուդդիստ վարդապետի մանունով է իրենց գաղապաբան։ Իսկ հնդիկները գաղապաբային գսեն Christmas Baba։ Եվ հետաքրքրական է օրինակ հնդիկները շատ արժեք կուտան մսուրներ զարդարելու։ Մսուր կգազվեն մսուրներ եւ նվերներ ընդհանրապես գիներու եւ փոքրիկներու կուտան։ Ինչ շատ լավ է գրնանք Հնդկաստան այցելել։ Վիետնամի մեջ Քրիսմասի համար անոն հալ ունին եւ Քրիստոսին կոտի անունը գուդան եւ ուղակի Վիետնամի մեջ դարվան մեծակույն 4 տոներեն մեկն է Քրիսմսը եւ մեծ թիվով գմասնակցին այսինքն հիմա մի դսեք ասոնք առանց զուտ կրոնական արումով չէ թեև սակայն հասարակ հայդարար մգա ամենում մեջ այդ է սեր եւ ուրախություն բաժնելու Երևույթը, գաղափարը, ինչ որ կգարձեմ քրիստոնեության կարևորագույն պատկանները մեկն է սերը։ Սեր, անշուշտ։ Այսինքն այս ձևով միսիոնարներ, որ հարյուրավոր տարիներով չգրցան, ասիկա ընդհանրացնել, հիմա տեխնոլոգին օգնեց այդ լավ երևույթն ալ գա։ Նույնիսկ մահմեդական երկիրներում մեջ մերի թուղնալ եղած ես, Դուբայի մեջ ներկա եղած եմ, շատ քեվեցիկ տոնածարեր, Ճամփաները գլուսավորեն նվերներ եւ ուղղակի եղած եմ Քրիսմսի այդ երկիներում իջ զուտ մահմեդականին կսկաս տոնական օրը։ Իրաքի մեջ արդոնեցին պետական դոնորին քրիստոնեությունը 2008 թվականին։ Կուբան վերսկս այսինքն լավ պատկերնալ գա։ Շատ բաներ դեպի դվին սակայն ասենք անշուշտ սածիտպես շատ կարևոր է երբ Ամբողջ աշխարհը փոքրացավ Credit Bolor-ը Global Village-ի ճորսեն։ Global Village-ի վերածվեցավ, ուրեմն նույն սովորությունները ամեն գոմ գբահվին եւ շատ կարեւոր է, որովհետեւ ժողովուրդները երբ որ գնույնանան նույնը բադագին համար, թերևս խաղաղությունը քիչ մի ավելի ծրությամբ կարելի է հաստատել։ Եվ դե նույն ըմբռնողությունը կամ նույն հասկացողությունը ունենան շատ ավելի ծյուրուն գլա բայց դառնալով մեր հայկական նոր դարին եւ ծնունդին մենք ասենք մեր ընտանիքը 24-25 Սուրբ Ստեփանի եթե նայիկ օրացույցի վրա նկատի առնելով որ մեր ընտանիքի մեջ Սուրբ հայրը Ստեփան էր եւ մանչս Ստեփան է ուրեմն Սուրբ Ստեփանի անվան դակ մենք 24 գբային կհավաքվինք գսեն 24-ը Սուրբ Ստեփանը պիտի հավաքվինք ուրեմն հատի այդպես կանցնենք Եթե անշուշտ կա նոր դարին ամանորը որ մեր հայկական հին սովորություններն մեկն է Նորդարին, Նորդարին, մանավան ծարը, հայերը միշտ պաշտած են ծարերը, չէ՞։ Սոսիաց անդարի ծարերը եւ այլ եւ այլ եւ ադիկ առաջեշտ է որ ծար ունենան դան մեջ, քանի որ հայերը ունին, ասենք, փնության պաշտամունք ունեցած են։ Եվ միջալոց նաեւ երբ որ ծարը ասի կամ դոնա ծարի հասկացողությունը
մանավատ այնպեսի ձարմը, որ միշտ թալար կմնա։ Մշտատալար։ Եվ դա բառնայ վատ դա խորհրդանիշ դառնալու, որ մեր ցանկերը եւս մշտատալարի այդ գիտեք այդ վիճակ ունենա։ Այլապես նաեւ այն երևույթը, ինչ որ ես այստեղ հանդիպած եմ, ամսու 25-ին հետո հաջորդ օր արդեն կտեսնենք, որ նույն այդ զարերը, որ զարդարված են, հաջորդ օր թուրսերն են, չէ՞, այստեղի բարակային։ Տեսեք այս ըմբռնողությունները ինչպիսին են։ Նոր դարի են, արդեն թուրս կդեզ։ Այո, արդեն թուրս է։ Ծավալի գիտեք երևույթները կան, ճիշտ է, թրագանի եւ ասենք ոչ թրագանի, բայց քանի մեր այսօրվան այս հավաքը նաեւ հայ ժողովրդի պահպանության, գիտեք, մեր ժողովրդի կյանքի մեջ վերարտընծելու այն արժեքները, հոգևոր արժեքները։ Եվ երբ որ հոգևոր արժեքներ կսեմ նաև ինչ որ ցույց կտա մարդուս ինքնությունը, ով է մարդը։ Գիտեք, այսօրվան աշխարհի տրվածքի մեջ արարգայացած է նույնիսկ մարդ արարած կոչվածը, այսին նյութական այդ վիճակի մեջ եղած է։ Ձարը երբ որ զարդարեցին այդ քերեցկությամբ, այդ լույսերով, ինչու՞ չէ նաև խորհրդանիշ դարձեն մեր կյանքերը նաև լուսավորվին։ Գիտեք, հոգևոր արժեքներով լուսավորվին։ Երբ որ մարդ մարդու այդ հարաբերության մեջ կմտնի, չգասկացիմ հարաբերություն ունել, այսինքն այդ վստահություն ունենամ, ինչ որ այսօրվան աշխարհի մեջ նաև ադիգա սկսած է բաքսի իրավունքական վստահություն։ Բայց գխորին, որ հայկական սովորության մեջ խթումը ավելի կարծես կարևոր է, չէ՞։ Այո, խթումը մենք ուրեմն մի դրիս ծնցյան քիշերը, քիշերը նախորդը, իսկ բարսկահայերը ադիգա չրորդն է քսելով կամ տաթախումը սելով իրենց կովը ամենայն կարևոր տոներից մեկն է քիշերն է, որ ընդանիքը պետք է ամբայման հավաքվի տաթախումի առիթով։ Եվ իսկ աս 6-ի եւ 24 այսինքն 6-ի եւ 25-ի հացադրությունը իմ ոչ թե գարձիկով, իմ գարտացածով կամ սորվածով այն է, որ ուրեմն Ղուգասի ավետարանի մեջ անվանագործության ժամանակ, երբ Քրիստոս պիտի այցելեր, հունվար 6-ին այցելեց եկեղեցին, եւ հոն սպեց գսեի Ղուգասու ավետարանը, որ ճիշտ 30 տարի առաջ էր, որ այդ օրը Հիսուս Քրիստոս 30 տարեկան էր։ Ուրեմն ամսուն 6-ին, քանի ամսուն 6-ին այցելա ձեր այդ եկեղեցին, ուրեմն յետ գերթալով բիդելա, որ ամսուն 6-ին ծնած է 30 տարիներ առաջ։ Ուրեմն 30 տարեկանին այցելեց, անաբադեմ դերաթարնալեմ, վերջ 30 տարի վերջ այցելեց եկեղեցի, եւ ամսուն 6-ին էր, որ այցելեց։ Հունվար 6-ին։ Հունվար 6-ին։ Եվ ուրեմն, եթե 30 տարի առաջ ծնած էր, ինքնաբերաբար կարելի է եզրակացնել, որ ուրեմն հունվար 6-ին ծնած է։ Բայց քանի որ երբ եղան, ասենք, քրիստոնեությունը դարբեր ազգություններ ասկայնացուցին, ինչպես հայերը 301-ին քրիստոնյա դարձան, հետո ֆրանսացիները, հռոմեացիները, բիզանտիոնը եւ այլն եւ այլն, ունեցան 3 հատ համաշխարհային ժողովներ, չէ՞։ Նիգյո ժողովը, ինչապ որ միտքս է, Կոստանդնուպոլսը եւ Եպեսոսը եւ Քաղեթոնինը, որ մենք չգրցանք մասնակցել, Քաղեթոնի ժողովի ընթացքին փոխեցին ամսուն 6-ը 24-ի վերածեցին այդ ժողովի ընթացքին, բայց մենք որովհետեւ Վարդանանց պատերազմը գնեին 451 թվականին, ներկա չեղանք։ Իմ Եգոտական բարժարանի ուսուցումս այդ գծույցն է, որ մենք քանի չգրցանք մասնակցել, չգրցանք փոխել։ Եվ այդպես էլ մնաց, բայց ըստ ինձ շատ ավելի լավ է, մենք մեր դերդուրի անպայման սխալ չէ։ Չէ, ավելի, ասենք, ասկաբահման գոմե թիդելով, ինչու խառնվին բոլորին։ Այսինքն մենք առաջին եկեղեցին ենք, չէ՞։ Առաջին քրիստոնեությունը ընդունում։ Նախ բստիկ ճշտում մնելու համար առաջին հերթին Ղուգասու ավետարանի մեջ հիշված անվանագործության 8-րդ օրն էր։ Մանուկը երբ որ գծներ, ավանդության համաձայն դաջար կտանեին, որպեսի թրբատվի, եթե արու զավակը, հետո անունը տային։ Երկրորդ բարակամը նախ ամսու 6-ի հասկացողությունը նախ բոլոր եկեղեցիները կդոնեին հունվարի 6-ին։ Մգրության օրը չէր արդյոք։ Չէ, գսե։ Նախ առաջին հերթին քլուխ գսե 21-ին 33 համարներում մեջ Հիսուսի մգրության նկարը նկարը որ դրված է, ըստ վածի
Aynadin իր 30-րդ դարին թվակով հաճելի։ Շուրջ 30 տարեկան էր։ Ա ուրեմն հունվար 6-ին էր։ Թվական չի ճշտ ռոգասու ավետարանի մեջ։ Հոս այդպես է։ Չէ։ Ռոգասու ավետարանին գլուխ գսե 21:33-ին ճիշտ 30 տարի առաջ ծնած էր նույն օրը, որը նշանակի որ հունվար 6-ին ծնած էր։ Ըստ ավանդության նախ առաջին հերթին երբ քրիստոնյաները գդոնեին, առաջին հերթին Քրիստոսի հարությունն էր, որ գդոնեին, մի անզադիգը։ Որը Քրիստոս մերավ, խաչվեցավ, տաղվեցավ, երրորդ օրը հարություն արավ, եւ հետեւաբար ամբողջ քրիստոնեության հիմքը Քրիստոսի հարությունն էր։ Անշուշտ։ Հետո սակայն սկսեմ մտածել, եթե այս անձը հարություն արավ, ուրեմն գնիշը ծնած պետք է լա, որպես անոր ծնունդը նախ նաեւ դնենք։ Այլևս կարելի չէ մեկ հարություն առնել։ Շատ։ Բայց որտեղ ինչու։ Logical։ Այո, որտեղ նաև գային կարծիքներ, ասելու համար թե Քրիստոս չէ եղած, բարձրաց միտ քաղապար է։ Օ։ Դոսետի աղանդ մգար, շարժում մգար, ուր գուկար ասելու համար թե ծեր մտքի մեջ է միայն, ներկոյությունը չէ։ Եվ ճիշտ այդ օր համար է, որ եկան քրիստոնյաները ասելու համար թե իրողավես է տեպեք հարություն առած է, նաև պետք է նախ ծներ, ծնունդը տեղ ունենար։ Եվ հետո բարը առաջին սկզբնական շրջանին բոլոր եկեղեցիները գտնոնային հունվարի 6-ին ըստ ավանդության։ Երկրորդ հետակային երբոր ինչպես դուք կնշեիք Քագետոնի ժողովին դեկտեմբերի 25-ը փոխանակվեցավ, բահելով հանդերձ հունվարի 6-ը Քրիստոսի մկրտությունը։ Մկրտության։ Ուրեմն կնշանակեմ հունվարի 6-ը ճիշտ թվական մներ, որ ծնունդ որպես մարդ ծնունդ դեկտեմբերի 25-ին տեղի ունեցավ եւ իրենք փոխանակեցին այսպես ասած արևմուտքն դոնը Քրիստոսի որպես ճշմարիտ արևը, ճշմարիտ ճարակայտ, ճշմարիտ լույսը, որ եկած է մարդկությունը լուսավորել։ Ճիշտ ասում 25-ին գդորվել արևի դոնը։ Այդ հետո ներոթի եւ դեպի ճիշտ այդ արիթով է, որ իմիջիալս հայ եկեղեցին գսե ծնունդ եւ աստվածահայտություն, որը նշանակե մարդկային ծնունդը եւ մկրտության բահը իմի հավաքելով եւ այդպես ներգրավելով եւ ադոր համար է, որ նաեւ ծնունդի բադարակի օրը դերի գունենա նաև չորրորդն է կայդը։ Խորրտանշելով նաև Քրիստոսի մկրտությունը։ Հետևաբար դեսեք հայ եկեղեցին եթե բահեց, ավանդությունն է որ բահեց, նախ ոյմեք ծևով այսպես հետանոսական ոյմեք կապ չուներ արևու դոնին հետ, բարձրավես եթե հրոմի մեջ իրենք արևու դոն ունեին, ուզեցին փոխանակել, բայց ինքը բահեց ավանդությունը անոր մեջ տեսնելով Քրիստոս մարդ եւ Քրիստոս Աստվածը, որ մկրտության բահուն հայտնվեցավ, իսկ ծնունդի բահուն Քրիստոս մարդն էր, որ նաեւ հայտնվեցավ անոր հետ միասին Քրիստոս Աստվածը։ Եվ հետեւաբար այսօր էլ եթե մարդիկ կարծեն ճիշտի սխալի, թուք եք ճիշտը, մենք ենք ճիշտը, 25-ն է, 6-ն է, բայց նաեւ կան հարցեր, որ օրինակ համար 5 դոմար, նոր դոմար, 5 օրացուցային թվական, նոր օրացուցային թվականն է, նաև այդպեսին էր։ 13 օր դարբերշու ունի 5 դոմար եւ նոր դոմարի։ Նոր դոմարը, ուրեմն ածեվով ալ կփացան դրի։ Եկեղեցիներ 5 դոմարով, եթե իրենց տոները գորոշին, կարծես ռուսական եկեղեցի կամ օրթոդոքսային օպտիկ, այո, անոն կալիոքի դոմար դարբեր դրեցին։ Բայց հարցը օրերը չեն։ Հարցը քաղաքարն է, հավատքն է, երևույթն է եւ խորհուրդը։ Բայց եթե ամենս մեր ժողովուրդը շատ կսիրի, այս պետք է բան չի, օդարամոլությունը մեր մեջ է շատ տարածված է եւ օ ինչ պետք է։ Եվ գտեստես ամսուն 5-ի գիշերը 6-ի օրը դուները լույս չի գա, մարդ չի գա, ծառը դուրս նետված է։ Ինչի համար ասիկա շատ դխուր երևույթ է, շատ գնեվիմ, որ գարելի անալ անել եւ մեր հայկականն ալ չբռնել եւ դուրս չշբրդել։ Բայց պետք է ասոր մասին խոսինք, որ այս փոփոխությունները, այս ավանդությունները, որ մինչեւ հիմա հայ գինն է որ բահած է, պետք է շարունակե բահել։ Մեր բացության մեջ ավանդությունները սերունդ է, սերունդ հայ գինն է որ փոխանցած է, սորվեցուցած է իր զավակներուն։ Եվ գզարմանան, որ ինչու համար ներգայիս գթերանան այդ մեկ օր եւս բզդիկ չանք մնելու, որբեսի ընտանիքին հիշեցնեն, որ այսօր մեր հայկական ծնունդը, բաբենական թարերը իվեր ծնունդն է, փոքր աշխատանք մը եւս։ Այնօր անցյալ տարի գարթայի, որ Հայաստանի մեջ ալ ուրեմն սկսած են դուրս են շատ մադրաստի գերագուրներ եւ անել գիտես պերել եւ անշուշտ որ ապա դուն է պատրաստելու փոխարեն։ Բայց եւ ամենից
մեր ըմբռնած ընտանիքը ինչպես կսեն ասենք համերաշխ կապ ընտանիքը եւ օջախը օջախն է որ ընտանիքին գետրոնն է եւ գբահը ադիգա անուս ճաշերու փուրմունքը այդ օրը դանը մեջ պիտի լեցվի սկան աբրողները դան անդամները որ այսօր դոնե կաղանդ է այսօր ծնունդ է այսօր ցամակ անուսությունը գերցա ճիշտ է սոնա անշուշտ ադիգա այսինքն եւ ադիգա ամբողջ հայ առաջ ասենք հայ գեստրոչը բարդականություններ քյուղերու մեջ երբ ավանդական էր բայց հիմա այդ թրությունը քիչ մը փոխված է Փարք Աստծո անոր համար եւ ուրեմն ամեն ընդանիք մեկ գին ունի իր դանհարգեններ եւ այդ գինը պետք է որ բահի բահբանի եւ ընդանիքը սպասի որ այս ջաշը բիդի այդ օրը բիդի մադուցվի որովհետև ամեն օր այդպեսի ասենք դժվար եւ անան ջաշեր հադուկ ջաշեր եւ այդ հադուկ ջաշերն էլ շատ կարեւոր են որովհետև ժամանակի ընթացքին կարծեք թե այդ հադուկ ջաշերի անունները այլևս չկա Այո, չի գա, բայց ադոնք ուրեմն երբ ես կբրբդեի այս ճաշացուցակներով, անանք անուններ կան, անանք անուններ, որ ես կյանքիս մեջ իսկ չէի լսած այս անունները, ճաշերու անուններ, որ հոստեղ օրինակ այսօրվա համար չէր ասի, գա գիտես, որ ես ուսումնասիրեմ որ այս ճաշացուցակները, օրինակ սրուն անունով ճաշմը, գրած աբուր, բայց հարցում սոնա այս կերագրատեսակները ծնունդի եւ կաղանդի համար չէին ընդհանրապես չէին գալ չէի ես լսած բիրան լոխուզ լանթակ նմուր ուրեմն եւ ասոնք հին-հին մեր աբենական ավանտական ճաշերն են որ գուզեմ ասոնց ռեսիպիներն ալ ասոնց ռեսիպիները որոշ չափով կան բայց պետք է որ օր մնացնի եւ ոչ պիտինեի բոլոր անոնք որոնք այսօր մեզի հետ են եւ պիտի քնտրեի որ բաստարի վրա վստահ եմ որ գկրվի չէ մեր տելեֆոնին ճիվը եւ հասցեն եթե գարելի անոնք որոնք ունին իրենց ընդանեկան ավանդական ճաշերը շատ հետաքրական պիտի լար որ քրեն ադոնք որ ընդհանրապես նոր դարին ինչ կպատրաստեն խթումին ինչ կպատրաստեն ծնունդին ինչ կպատրաստեն եւ մեզի ղրգեն շատ շատ քող պիտի մնանք եւ շատ շնորհակալություն կուզեմ հայտնել նրանք որոնք այս բարդականությունը անցն պիտի առնեն օրինակ իմ տարիների հիշողության մեջ մինչեւ այսօր մնացած է եւ ես այդ սովորությունը պահում եմ անպայման կաղանդի օրը անուշ աբուր պատրաստելու անպայման որովհետև տարիներով մեծ մամայիցս միայն լսեցի, որ տարին լավ եւ անուշ չի կարող լինել, եթե սեղանի վրա անուշ աբուր չլինի։ Ուրեմն անուշ աբուրը իրենց համար շատ հիմնական ուտելիքներից մեկն էր, որը խորհրդանշում էր կաղանդը։ Ես անպայման գնեմ, բայց ուրեմն հոս, այո, 7 տեսակ կաղանչեք, 7 տեսակ կաղանչեք պետք է ծերդի։ Ես բոսահայերու, բարսկահայերու, ասենք միջին սուրյալիպանան եւ արևելք, միջին արևելքի կեն եգած անցերու հետ կացի դեսնվեցա եւ հարցու փորձեցի, որ արդյոք ինչ կպատրաստեն այնպիսի ճաշեր, որ ունենանք մեր ասկային հարստության մեկ մասը գլաչե, որ մեր ունեցած ճաշացուցակը ընդհանրապես, եթե նկատի ունենանք, չէ, նոր դարին բաք է, չէ՞։ Բաքի շրջանը եւ ծնոթի բաք է։ Ծնոթի բաք է։ Օրենքով նոր դարին քիշերը բաք գերագուներ պետք է։ Ցետով գերագուներ։ Ոչ կենտանական։ Այո, եւ ռուսերը ի՞նչ, չէ, որում չեմ քիդե, որ այդ օրը Քրիսմսի օրինակ միս չեն ու դեր։ Բաքի շրջանը մսերեն չլար շատ այսօր ռուսերու մոդե գարձեմ թե
շատ քեղեցիկ ճաշեր համատամ, բայց ոչ արդյունքի մասին։ Իմ իմ մեծ մայրիկս ուրեմն այդ թոփիկ կամ ուրեմն թահինով քոֆտեն էր, որ անպայման գներ։ Բայց հիմա ասենք անշուշտ որ կարելի չէ բոլորին զրկել այս ջոխ բանը, բայց կոնե մեկ դեսակ լա սեղանին վրա, որպեսզի հիշեցումը, որ այսօր բակ է, այո, ցեզիկը թույլատրենք, որ մյուս ճաշեր են ամտեսեք, բայց եթե կարելի է մեկ ադալ ջաշ, կատա, բակի կատա, բակի կատա, հետո ինչպես է իր անուշաբուր, ցետով ջաշեր ունենք, այո, աշալ ունենք ցետով գերագույններ, և քեզ չլար աս ավանդությունները, և անշուշտ որ նորեն ասեմ, գիներու բարդագանության ցանգին մեջ գինը ավանդությունները փոխանցել, այ ավանդությունները փոխ, հետո գիտեք ինչպես օրինակը գուզեմ դալ, հիմա Thanksgiving-ին մեկը չի շվարիր, չէ՞, ամենս գինենք, որ պետք է որ հատկահավերը պատրաստենք, սեղանը ցնենք, և քովը մի քանի բաներ գա, որ անոնկալ հետը գերտան, ինչպես յամը, ինչպես cranberry sauce-ը, ինչ գնե ադիգա, ադիգա փոլոր ամերիկան գարձես կմիացնի իր ճաշի սեղանով, չէ՞, իր ճաշի սեղանով, փոլորը նույնը, Եվ մեր ընտանիքին մեջ էլ այդպես է, որ գիտեմ, որ քույրս, որ հոս չէ և լիբանան գաբլի, նույն ճաշը պիտի լինի, ինչ որ ես կնեմ գոր, և ասանք ճաշը պատրաստադրելը, ստրած, վերսուտադրելը, ասանք կրոջս այդ կարծես գաբի մեջ, գաբի մեջ, որովհետև մայրս կհիշեմ, ընտանիքս հայրս կհիշեմ, ընտանիքս կհիշեմ, այդ օրը մանկությունդ կհիշես, և ասոնք սիրելի հուշեր են, որ պետք է ընտանիքը միշտ բահե, չէ, Սոնան արդեն հիշողությունների մեջ է, այո, ճիշտ, Սոնան հիշողությունների մեջ է, մեծ ընտանիք էինք, մենք ալ վեց զավակ էինք, այդ տոնական օրերուն, ես ամեն է փոքրն էի, ինչ ուրախություն, ինչ ուրախություն, բոլորը միասին, նույն այդ թրթիրը, այդ ուրախությունը, հիմա մենք չենք գսկանք այդ տարբեր հարցեր, գրգին գսկանք նոր երեխաներում մեջ, նոր բադանիներում մեջ, ադի չգար, ինչ որ մենք ուրախանայինք, այսին այդ ուրախությունը չգա մոդելին, թե ուզ ավելի գրգին անգամ նվերներ կստանան, գրգին ավելի շքեղ սեղաններ գտրվի, այդ ուրախության սկացումի այդ աբրումը մեղ կնամ, որ ինչու չունին, գիտեք ինչու, մի կուցե, որտև անցյալին դոնական օրերը նաև միջև դոն է, միջև ուրիշ դոմը, բավական այդ երկար շրջան նաև սպասման վիճակ կար ձեր մեջ, բայց այսօրոր երեխան դոնեն առաջ, դոնեն հետո, երբ որ կուզե նվերը կստանա, Եվ իրեն համար գիտեք, եթե ոչ ամեն օր, մանավանդ իրենց համար այսպես ասած այդ անագնգալի վիճակը չգա այլևս, գիտեք անցյալի մանուկը նախ իրեն համար ուրախություն էր այդ նվերի թուղթը պատրել, նայի ինչ կա, սպասումի վիճակը, այսօր չգա, ծավալի օրը, այսօր չգա, և ադի է, որ նաև մարդուս մեջ սկսած է, գիտեք, խամրիլ, մարիլ ձևումը, այդ չերմությունը, այդ սպասման վիճակը, իրավես, և ադուր համար այսօրվան երիտասարդը կա մանուկ, ամեն ինչ, երբ որ գուզեմ ունիմ, ուրեմն ադուր համար ճիկը չեմ տա, պլանավորում սպասման վիճակը չեմ ունենալ, որ ադուրը ճիշտ է ձեր ասածը, որ անցյալի այդ ուրախությունը դարբեր ուրախություն էր, այո, դարբեր ուրախ, նվերը չէր, վիճակը, մտնոլորդը, հիմա ասիկա գարնես կվերջանը ատվարյանի, սակայն ասի մինչև ստանաս կամ կնես կամ անես, այդ anticipation-ը ունենալու այդ ուրախությունը, այսօր չունի, և ասանք շատ բաներ կգործնցնեն, որ կսեն չենք իդեր, ես եպեմ մտքովս կսեմ, չենք իդեր ինչ լավ սկացումները գզրգվին գոր գսեմ այս, այս շատ մոդերնած, ձերկով պատրաստված նվերների մասին, ա, ձերկով պատրաստված նվերներ, եթե հիշում եք մեր փոքր եղաջամանակ, ձարերում վրա, ձարը զարտարված էր ձերկով պատրաստված խաղալիքներով, կամ մեկը մյուսին